Շնորհակալություն։ Համառաջ ապետ, ըստ էության պարոն Սիմոնյանի հարցին չպատասխանեցիք, շատ կարևոր հարց էր, բայց ես ուրիշ հարց եմ ուզում տալ։ Հիմա առաջի երկու հարցերին պատասխան, տեսնում ենք, որ դուք շարկում եք ժողովուրդ, ասելով անդադ շարկում եք ժողովրդի գործոնը։ Նման հայտարարություն ես հիշում եմ, երբ որ ասում էր 7% անձ ուժը չի կարող ժողովրդյանից խոսել, հիմա մոտավորապես նույն բանն եք ասում, բայց այստեղ ժողովրդյանից խոսալու հարց չի, ուրեմն ձեր հրաժարականն է պահանջել ազգային ժողովի ընդդիմադիր երկու խմբակցությունները, ձեր հրաժարականն են պահանջել Հայաստանի Հանրապետության առաջին նախագահը, ձեր հրաժարականն է պահանջում երկրորդ նախագահը, ձեր հրաժարականն է պահանջում երրորդ նախագահը, ձեր հրաժարականն է պահանջում չորրորդ նախագահը, ձեր հրաժարականն է պահանջում ամենայն հայոց կաթողիկոսը, ձեր հրաժարականն է պահանջում Կիլիկիո թեմի կաթողիկոսը, ձեր հրաժարականն է պահանջում ամենակարևոր մարզերի, ամենակարևոր քաղաքների քաղաքապետերը, ավականիները, ձեր հրաժարականն են պահանջում դրանից զատ մեկ այլ քաղաքների մարզերի քաղաքապետեր, ձեր հրաժարականն է պահանջում Երևանի պետական համալսարանի գիտական մարմինը, ձեր հրաժարականը պահանջում են տարբեր արդեն հասարակական քաղաքական գործիչներ, քաղաքական ուժեր, քաղաքական միավորներ, չգիտեմ, մշակութային գործիչներ, մտավորականներ, այսինքն, երբ որ մենք ասում ենք ժողովուրդ, ասում ենք ժողովուրդ, այդ մարդիկ, ոչ մեկ այդ մարդկանցի ժողովրդին չի ներկայացնում, ժողովրդի ոչ մի սեգմենտ չի ներկայացնում, եւ այդքանից հետո դուք օրինակ փոխում եք մարզպետներին, էկոնոմիկայի նախարար եք փոփոխություն կատարում կառավարությունում, այդ փոփոխություններով, պարոն վարչապետ, չի լուծվելու այն խնդիրը, որի կամ խնդիրների խումբը, որի համար այդ հրաժարականը պահանջվում է, որովհետև նաև ակնհայտ է, որ լավ, ռեպլիկով կասեմ մնացածում։ Արդյունք պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ, պարոն Մարուկ, պարոն Մարուկյան, տեսեք, հարցը հետևյալի մեջ է, ես էլի պետք է հղում անեմ ժողովրդին, որովհետև շատ կարևոր է ընդգծել մի հանգամանք, որ իսկ ինչու դուք, այդ թվում խորհրդանական ուժերը, չեն պահանջում օրինակ արտահերթ խորհրդանական ընտրություններ, իսկ ինչու այդ քաղաքական ուժերը և էլիտայի ներկայացուցիչները անընդհատ առաջարկում են սցենարներ, որոնք ունեն միայն մի նպատակ՝ ժողովրդին դուրս թողնել պրոցեսից, ընդ որում անվերադարձ։ Տեսեք հիմա ձեր նշած քաղաքական ուժերը ինչ են առաջարկում։ Առաջարկում են Հայաստանում ստեղծել անիշխանություն կամ համաճիկային իշխանություն։ Ներողություն եմ խնդրում ես բառի համար, բայց ուրիշ բնորոշում չեմ գտնում։ Ինչու՞։ Որովհետև առաջադրում եմ վարչապետի թեկնածու, որը չունի ժողովրդի աջակցությունը, որը չունի հենարան խորհրդարանում և որը չունի նույնիսկ հեռանկար արժանանալու ժողովրդի աջակցությանը, որովհետև պայման է դրվում, որ այդ թեկնածուն պետք է ընտրություններին չմասնակցի ընդհանրապես։ Հետևաբար այս պայմաններում, եթե տեղի ունենա փոփոխություն և նշանակվի այդպիսի վարչապետ, որը չունի ոչ մի հենարան և ոչ մի աջակցություն, լեգիտիմության ոչ մի աղբյուր, ում վրա է հենվելու և ով է, ում է պատկանելու այդ իրավիճակում իշխանությունը։ Իհարկե իշխանությունը պատկանելու է այն ուժերին, որոնք նրան բերել են, այդ կարգավիճակին են հասցրել։ Եվ այն մի տարվա ընթացքում, որի մասին ասվում է, ինչ է տեղի ունենալու, վերականգնվելու են ընտրակեղծարարության բոլոր հնարավոր մեխանիզմները, որպեսզի Հայաստանը կրկին վերադարձվի ընտրակեղծարարության փուլ։ Այդ մարդկանց 90% կամ ըստ էության 100% ովքեր այսօր հրաժարականը պահանջում են, դրանք այն մարդիկ են, որ 2018 թվականի հունիսից արդեն հրաժարական էին պահանջում։ Նրանց մի մասը ներքուստ էր պահանջում, մյուս մասը հրապարակային էր պահանջում։ Հիմա ուղղակի առիթ է, որպեսզի այդ պահանջը բարձրաձայնվի։ Հիմա դուք ասում եք պատերազմ,
բայց եթե հետ նայենք պատերազմից առաջ կտեսնենք որ այդ կազմը եւ ասելիքը չի փոխվել բայց իմ հարցը հետեւյալն է ինչու չեն պահանջում այդ թվում դուք եւ խորհրդանական երկրորդ ինչու չեն պահանջում արտահերթ խորհրդանական ընտրություններ իմ պատասխանը հետեւյալն է ժողովրդին պրոցեսից դուրս թողնելու համար եթե դուք այլ տարբերակ ունեք այլ տարբերակ ունեք, խնդրեմ առաջարկեք։ Ես չեմ ասում 7%-անոց ուժը ոնց կարա ժողովրդի անունից խոսա։ Ես ասում եմ, ժողովրդի անունից կարող է խոսել ժողովուրդը։ Եվ ինձ համար տարօրինակ է, որ չի առաջարկվում աներկբա եւ միանշանակ այնպիսի մեխանիզմ, որտեղ ժողովուրդը խոսելու հնարավորություն կունենա։ Շնորհակալություն։ Արձագանք։ Պարոն վարչապետ, եթե չեք հետևում, չգիտեմ, չեք հետևում ընդհանրապես ինչ ասում եւ հետևում եք միայն ինչ որ ձեզ ձերքա տալիս որ դրան պատասխանեք, ասեմ որ մենք ասում ենք հետեւյալը, որ ընտրություններ հիմա այս պահին ես կարծում եմ, մենք կարծում ենք որ աննարինա, դժվար է կազմակերպել, որովհետեւ կան բազմաթիվ զինված խմբեր, այդ թվում ձեր կողմնակից զինված խմբեր, այդ թվում ձեր համար ցույցանողներից մեկն էլ կառավարության շենքի առջև ձեզ աջակցելիս սպառնում էր մեր տունը գրավել, որը մինչև այս պահ կանանավորված չի։ Այդ զինված խմբերը մինչև չզինաթափվեն, այո, ընտրություններ չի կարելի անել։ Զինաթափեք այսօր եւ վաղը արեք ընտրություններ, դա մեր պահանջն է։ Եվ այս առումով այդտեղ ես խնդիր չեմ տեսնում։ Ինչ վերաբերում է որ տեխնացուն չի մասնակցի ընտրություններին, բան, այսինքն դուք եք պաստորեն Լևոն Տեր-Պետրոսյանի այդ հոդվացի գծի մեջ, որ մենակ դուք եք ու բան է, մյուս տեխնացուն, ուրիշ տեխնացուներ չկան։ Հա մենք ենք տեխնացու առաջարկել, մյուս ընտրություններին էլ մասնակցելու ենք, ոչ մեկի խամակիճը չեն գեղը, չեն գեղ լինելու, ավելին նաև կարող ենք արդար ընտրություններ կազմակերպել, կարող ենք զինաթափել բոլորին, որին դուք չեք կարողանում զինաթափել, եւ ձեր աշխատասենյակի ներքևից սպառնացող մարդուն չեք կարողանում գոնե կանանավորել։ Ձեր կանանավորած մարդկանց էլ քնիչները այնպիսի արձանագրություններ են կազմում, արագ բաց են թողնում։ Չունեք իշխանություն ըստ էության։ Ոնց է կընտրություն կազմակերպում։ Պարոն, այսինքն այն ինչ որ դուք ասեցիք, մեզ չի վերաբերվում, պարոն վարչապետ։ Ես եմ հարցնողը, ինձ վերաբերող բաներ ասեք։ Պարոն Մարուկյան, դուք երկար ցանկ թվարկեցիք։ Երկար ցանկ։ Եթե դուք խոսեիք ձեր խմբակցության եւ ձեր դիրքորոշման մասին, ես կարծագանքեի ձեր խմբակցության դիրքորոշման, բայց դուք շատ երկար ցանկ։ Շատ երկար ցանկ հրապարակեցիք, ես ներկայացրի այդ համատեքստում, երկրորդը մենք զինված կողմնակիցներ չունենք եւ ուզում եմ արձանագրել նաեւ որ զինված խմբերը զինաթափվեն եւ զինաթափվում են, արդեն իսկ այդպիսի մի քանի դեպքեր ունեցել ենք եւ մենք ես դեռ իմ քիչ առաջ հիշատակած ուղերձում հենց դա եմ ասել, որ եւ եթե ուշադիր դիտեք իմ կամ հետեւել եք իմ հրապարակած ճանապարհային քարտեզին, ըստ էության ճանապարհային քարտեզում նկարագրված է այն ճանապարհը, որով մենք պետքա գնանք, որովհետեւ ընտրություն օրինակ ընտրական օրենսգիրք օրենսգրքի շուրջ պետք է լինի որոշակի քննարկում համաձայնություն թե չպետք է լինի յետընտրական վեճերի լուծման մեխանիզմի շուրջ պետք է լինի որոշակի համաձայնություն թե չպետք է լինի եթե մենք կարծում ենք որ այդ բոլոր հարցերը պիտի լուծվեն բայց սկզբունքային հարցը հետևյալն է պետք է ժողովուրդը խոսելու եւ իր ասելիքը ասելու հնարավորություն ունենա։ Եվ այդ տեսակետից ես կիսում եմ ձեր առաջարկած տրամաբանությունը եւ իմ վարչապետի կարգավիճակում ամենակարևոր գործերից մեկը առաջկա համարում եմ այդ երաշխիքի պահպանումը, որովհետեւ մենք կազմակերպել ենք և ի վիճակի են կազմակերպել ազատ ընտրություններ։ Իսկ եթե այս ճանապարհային քարտեզի վերաբերյալ պարզվի, որ դուք տեսնում եք քննարկելու օրակարգ, մենք այդ օրակարգը ձեզ հետ հաճույքով կքննարկենք։ Շնորհակալ եմ։